Ανάβιωμεν, Μητέρκο Αχαγά, πάω να μην ακολουθούμε. Είμα, μενκ, χωσέσανκ, մեր աշխարհից, մեր բնությունից, մեր ժառանգությունից, մենք խոսեցանք ասենք թե հիմնական մեզ մեր դուրս աշխարհից, իբրև, մեզ մեր դուրս աշխարհից. Պետք է բավը հասկանանք, որովհետև ուղղակի մտնեն հարցերի մեջ. Պետք է հասկանանք, որ կյանք ունենք. Պետք է հասկանանք, որ այդ կյանքը հատուկ ուժմն է, իմա ուղղակի, իմա, հատուկ ուժմն է, և աշխարհը կստեղծեք, ինչպես դուք կորոշեք կստեղծել, դուք եք որոշողները։ Ասենք թե, մենք որոշեցինք, և մասնավորապես մի քիչ մասնասիր, մենք որոշեցինք Արցախ գնալ, Արցախ ազատագրել, մեր սարերը, մեր հայրենիքը և մեր ազգը պաշտպանելու համար։ Մենք ենք, որ որոշեցինք։ Մեզ մեր, որևէ մեկը չսավ դրա անդեմ կորտունից մենելու։ Մենք որոշեցինք և այս որոշումը իրականացվեց։ Դու պատկերացնեք, որ արդեն մեկ տարի առաջ մեր Արցախի ժողովուրդը ստիպված ցեղասպանեցին, դեղանեցին։ Բայց այն ժամանակ մենք որևէ չափով և այստեղ էլ խնդիրը մենք կար որոշեցինք, որ ասպասինք, որովհետև մենք չստեղծեցինք 30 տարվա մեջ, համապատասխան մեր անվտանգության արկանիշները խաղություն բերելու համար։ Նորեն գսենք, որովհետև այստեղ մոտար է, որ խաղության մասին խոսենք։ Այս ես մի խոսին մեր անվտանգության մասին։ Որովհետև մեր անվտանգությունն է, որ կբեր է խաղություն, ոչ ագարակ, ոչ ուրիշ բան։ Եվ այդ տեսակ, ասենք թե, բացատրություններն են, որ մեզի գտանեց սխալ ճանապարհներում վրա։ Արևմտյան Հայաստանը նույնպես, Արևմտյան Հայաստանը պատկերացնեք, շատ էլ ասեմ, դուք ներկայացնում եք պատմական Հայաստանը, ինչ մարդ պատմական Հայաստանը անունը դուրի։ Պատմական Հայաստանը ինչ կնշանակի է, եթե մենք ապրում ենք որպես Արևմտյան Հայաստանի խաղը։ Պատմական Արցախը չենք ասել հիմա, բայց բախոմիսով դիտեսենք այդպես, նույնիսկ եթե Արցախ հայրը ապրում է։ Ուրեմն ասեմ, դուք չեք որոշելու, եթե Արևմտյան Հայաստանը լավ բան չկա։ Ինչպես որ դուք չեք որոշելու, եթե ձեր մեջ կյանքը կա կամ չկա, այս հետ ինչպես կա։ Կյանքը եկա, այն ժամանակ որ պետք եկա, է դուք հնարավորություն ունիք այդ կյանքը կարգավորելու, ձեզի ուժեղացնելու, ձեզի թույլացնելու, ձեզի վնասնելու, դուք Եվ հիմա ես լսից ես, այսօր եկա գիտաժողովի, ապրելու համար պարնային է, ոչ լսելու, լսեցինք, լսկացինք մի բան, այս մենք պիտի մապորձենք ասկնալ ըզգար մեր մեջ, ինչպես պիտի ըզգար, քիչ առաջ մենք խոսեցանք մեր աշխարհից, մեր հայրական աշխարհից, հատուկ մեր աշխարհ հատուկ։ Ադոր համար է, եթե այսօր Արցախում հայ մջի մնաց, այս գարակ պատկեր ասեմ, այսօր Արևմտյան Հայաստանում, կան հայ կա։ Մենք թողենք այդ հայերը, չօգնենք իրենց, չդաստիարակենք իրենց, չուժեղացնենք իրենց, մեր երեխեքները անդեմ որ կան թողենք, մենք սպապենք մինար մեր շրջապատով, մեր ներ շրջապատով, եթե մենք պետություն ենք մեր դրասնում,
من چه کارا؟ زندانی گندانی که بدون جونه بدون جونه. منک این چیزی، منک بدون جونه، گیرگانوتیان، جانانچواز بدون جونه، از این همون کسانی سیدی ور، مر دارازگر، میچه بازستانگر، بیتاکانوره جانانچوازه. ایستی اکرنام هارانزی، آتو کتا شوکراس ما پیرده، فرکسی چیزی پاسادره، ور հետերով ես ընդհանրապես եւ Թուրքիա դիմաց եւ Ադրբեջանի դիմաց եւ Ամերիկայի դիմաց խնդիր չունի, ասել որ Արմենիա Հայաստանի անհրաժեշտություն ճանաչված անհրաժեշտություն է։ Մի քանի դասական գերությունների կողմ է։ Այստեղ հիմա ուզում եք չեք ուզում, դուք չեք որոշել։ Ինչպես որ ձեր դիմքը չեք որոշելու, չեք որոշելու եթե Արմենիա Հայաստանը պետությունի կողմ եթե Արցախը Արևմտյան Հայաստանի մաս կդառնա, կամ մաս չի դառնա, փոսեցին արցախտիները հանգստանում, չստացվեց։ Իմի մեր աշխարհը շատ հատուկ աշխարհ է, շատ ուժ ունի, շատ ուժ կա այստեղ, այդ ուժը անշուշտ ձեր մեջ է։ Այդ ուժը, օրինակ, կտեսնենք այստեղ Անահիտի տաճարը, հիմա ես ինքնաբուխ, մենք Երևան ենք, և այդ իմաստով ես գուզեի մի քանի բզդիկ նկատելը ցուցնեմ, ես ինքնաբուխ, որ եղել ենք մեր ընկերների հետ, այդ նկարները եթե գիշեք, մենք միասին կացինք մինչև Երզինկա, և այնտեղ մեր Արմենիան Հայաստանի դժոխքը որոշեցին մեր ընկերները, այդպես միացանք Անահիտի տաճարով։ Հիմա տաճարը տաճար է, կլուխը կլուխ է, արսանը արսան է։ Մենք գիտենք օգտակցություն անշուշտ, բայց իրականության ինչպես մենք ապրինք Անահիտը, ինչ կներկայացնե Անահիտը։ Մեր մեջ Անահիտը այստեղ կա, ուշացաները կա, գլուխնալ կա, ցույց գնամ ձեզի այդ ամեն ինչը, որպեսզի ճիշտ հասկանան, սա հատուկ Անահիտի Գորսկի ակումբ աղբյուրն է, որ գտնվի դեսիմում։ Այստեղ եվ շատ ուրախ եմ, որ մնացիք, որովհետև մենք արդեն որոշեցինք ադախպերի դատը ձեզի դանդուկ ինչպե վերջը, ու հատկերասնեք։ Մենք ունենք Արամազդի, Արամազդը իր անվեճության արևով, բայց այդ անվեճության արևը Արամազդը ինչ կնիշանք է, գուրմը ներկայացնեց, արմատը, և այստեղ արմատը չեն տեսնելու, բայց պետք է իմանալ, որ երբեր մարդը ոտքեր է, արմատը ներկելու կերևը։ Հանդուրաբար հայության մեջ մենք ունինք ուտատ, ինչ, մենք ունինք ուտատ անվրեջության արևներ, ամեն մեկը անվրեժության արևմտյան է, դերակչերի իմացը։ Մենք չունենք մեկտակումը, անշուշտ հիմա անվրեժության արևը և ես անվրեժության արևը Անահիտի արևը նշան է, մենք խոսենք հիմա նշաններով մասը։